22 տարի առաջ ազերիների կողմից ավերված Հադրութի շրջանի Արփագետիկ գյուղում այսօր արդեն ոչ թե ավերակների ես հանդիպում, այլ աչք շոյող նորակառույց տների։ Գյուղն ունի 17 բնակիչ, 6 տնտեսություն։ Տները կառուցել շատ հոյակապիճակում է, հողամասը տրամադրված է, ամեն ինչ կա, իրանք իրանց համար ապրում են, էլի դպրոցը կա, հալաբորված սկսվում է շրջանում, որ վերաբնակեցումը սկսվել է վաճի։ Գյուղում տների կառուցման ու վերաբնակեցման մեկնարկը տրվել էր մոտ 5 տարի առաջ։ Այսօր արդեն նորակառույց 7 տների 4-ի երթիկներից ծուխ է ելնում։ Մեկ տուն հարմարեցված է որպես կրթօջախ, իսկ երկու առանձնատան շինարարությունն էլ ավարտական փուլում է, ներքին հարդարման աշխատանքներն է մնացել։ Մի երկու ամսից կվերջացնեն։ Ցանկացողը գա, որ տունը սարքելուց հետո իրանք ներկայանալու են, ասի բնակվելու Արփայդու։ Այնպես որ Արփագետիկի բնակիչ Լյուդմիլա Դադայանը շտով նոր հարևաններ է ունենալու։ Ամուսնու և 3 զավակների հետ արդեն 3-րդ տարին է, ինչ հաստատվել է այս բնակավայրում։ Խոստովանում է, շրջկենտրոնից բավականին հեռավորության վրա գտնվող գյուղն իրենց գրավեց կախարդիչ բնությամբ։ Բնակատեղին բնակելի մայական պայմաններով, սակայն մեծ հնարավորություններ չի ընձեռում բանջարաբոստանային կուլտուրաներով հետաքրքրվող գյուղացիներին։ Կարտոֆիլն, միկելոբին, նենևի կարկոտկյասը փչացնես էլ տարաշչիլի։ Պամիդոր պենը տռմչիլի։ Դա սակայն չի անհանգստացնում տեղի բնակչությանը, փոխարենը կայուն նախադրյալներ կան անասնապուծությունը զարգացնելու համար, որն էլ արփագետիկցիների հիմնական զբաղմունքն է։ Օրինակ Դադայանների ընտանիքը մեկ տասնյակից ավելի խոշոր եղջերավոր ունի, և ոչ միայն։ Խոզերը ունիք, հավա, ճոտա, հինդուշկայի, ամեն ինչ կալի հայաթնտի ապրել տեսակետից լավք։ Լյուդմիլան զուգահեռ հասնում է աշխատել նաև կրթօջախում, գյուղն էլ իր շրջապատող բնությամբ եկամուտ ստեղծելու համար բավական շռայլ է։ Քինումուկ պեկ քաղը մի ամես տևեսալի, քղես, պիրիս ծխես, կյասը մի հայաթում առնես տնես, դու աշխատիս վեջ կայել սապրիս, պիտի աշխատիս, հա, մինակ անասնապահության պենչ տրասլի պի կայել սապրիս, բիդի տոնը փոխկյա։ Տեղի բնակիչները նշում են, աշխատող մարդուն Արփագետիկի բնությունը միշտ էլ փոխհատուցում է, իսկ գյուղի արկախնդիրը, որ զգացնել է տալիս հատկապես ձմեռվա ժամանակահատվածում, անասնագոմերի հետ է կապված։ Անասնագոմ չունեն, հա, մարդիկ բողոքում են, որ անասնագոմ սարքելու համար ահագին դժվարություններ է իրենց համար, դիմել ենք վերադաս մարմիններին ինչ-որ չափով թիթեղ օգնություն ցուցաբերելու համար, հույսով ենք, որ խնդրանքը բավարարվի։ Գենադի Երեմյան, Բենիկ Ղարախանյան, օր։